Արամ նմանեն ցանկանում են հիպոթեկային վարկով բնակարան գնել Երևանում, սակայն չեն կողմնորոշվում, որտեղ, ինչպես և երբ։ Շատ են և կառուցապատողները, և Երևանում բնակելի շենքերն ու առաջարկները, իսկ ժամանակն անցնում է, նրանք կարծում են, որ ըստ նոր որոշման 2025 թվականի հունվարի 1-ից եկամտային հարկը չի վերադարձվելու, եթե նույնիսկ բնակարան ձեռք բերեն հիմա, իսկ եթե պատկերացնենք, որ այդպես մտածում են ոչ միայն Արամն ու Մանեն, այլև շատերը։ Կառուցապատողների ասոցիացիան տեղեկացնում է, որ 2022 թվականի հունվարի 1-ից հետո Երևան համայնքի կողմից տրված շինարարության թույլտվությունների հիման վրա մինչև 2024 թվականի դեկտեմբերի 31-ը գնորդը կարող է կառուցապատողից հիպոթեկային վարկավորմամբ գնել կառուցվող անշարժ գույք և օգտվել եկամտային հարկի հետ վերադարձի ծրագրից հիպոթեկային վարկի մարման ամբողջ ժամանակահատվածում։ Իսկ եթե 2022 թվականի հունվարի 1-ից հետո Երևան համայնքի կողմից տրված շինարարության թույլտվությունների հիման վրա Երևանում կառուցապատողից հիպոթեկային վարկավորմամբ անշարժ գույք է ձեռք բերվում 2025 թվականի հունվարի 1-ից հետո, ապա գնորդը չի կարող օգտվել եկամտային հարկի ետ վերադարձի ծրագրից։ Այնպես որ, եթե ցանկանում եք Երևանում ձեռք բերել բնակարան եկամտային հարկի հետ վերադարձմամբ, հաշվի առեք նախորդիվ ներկայացված կարգավորումները։ Կառուցապատողների ասոցիացիա։